Արցախյան 44-օրյա պատերազմի տարելիցի հետ կապված Հայաստանի Հանրապետական Կուսակցության Երևանի երիտասարդական կազմակերպությունը կազմակերպել է ստորագրահավաք Երևան քաղաքում Շուշիի փողոց անվանակոչելու պահանջով։ Ստորագրահավաքը կազմակերպելու է ամբողջ քաղաքում բոլոր վարչական շրջանների մեծ զբոսայգիներում։ Կազմակերպությունն այսօր Արաբկիրի Վահագն Դավթյանի անվան այգում էր։ Կազմակերպիչները նշում են, որ ստորագրահավաքի դինամիկան հաշվի առնելով այս պահին պետք է 2500-ից ավելի ստորագրություն հավաքված լինի։ Գրավոր ստորագրահավաքներից հետո երիտասարդական կազմակերպությունը անցնելու է օնլայն ստորագրահավաքի, որից հետո արդեն կդիմեն քաղաքապետարանին։ Նշենք, որ ստորագրահավաքները երեք անց են կացվել Նոր Նորք, Ավան, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջաններում, այսօր Աջափնյակում, Արաբկիրում և Կենտրոնում, մինչև կիրակի կկազմակերպեն Էրեբունիում, Չենգավիթում, Նուբարաշենում, Դավթաշենում, Մալացիա Սեբաստիայում և Նոր Մարաշում։